հարցեր։ Այս վերջերս մենք Արմիր Խաչի միջազգային առողջի կողմից դպրոցի համապատասխան անդյունները ժամանակակից արդից եւ ձեւավորելու համար եւ մասնակցեցին նաեւ շարադրությունների նոր փառատոնների, որը այս իմաստով եւս պաշտպանվել է խրախուսակներով արգելիներից։ Այո, կազմակերպել գործառույթներ կատարվել են այս իմաստով եւ դրա համար դպրոցի տնօրեն Գոհար Ալեքսանյանի կողմից Աղետին դանեկան պլանը խորագրի մարզային վարչությունի նավագույն պլան ներկայացնելու համար պարգևատրում է գովեստագրերով։ Ուրեմն 9-րդ դասարանի աշակերտուհի Կարինա Գրիգորյանը Շնորհակալություն։ Համարի ծառայություն։